մարդը տեսակ ադրբեջանական դրոշը միջև հասցրեց կարգելակեք մեքենան, այդ ժամանակ արդեն շրջապատեցին մեքենան։ 34 օր մնացել ես Բաքվի մեկուսարանում։ Գիշերները մենք քուն ու դաթար չունենք, ամբողջ գիշեր դռներն էին ջարդում, դռներն էին խփում, գորգռում էին միջանցքով, երազել եմ, որ նույնիսկ մահացած լինե, ավելի լավ էր զոհված լինե, շատ կարոտում էի երեխաներիս։ Պապայի արցուկներն եմ մենակ այդ պահին հիշում, որը իմ համար շատ դաժան էր, ունեմ քնի շատ ուժեղ խնդիր, որ գիշերն էլ չեմ քնի։ Ես եթե հանկարծ ադրբեջանցի կամ թուրք հանդիպի իմ ճանապարհին, ես սատկացնելու եմ։ Ադրբեջանցի նույն վախկոտ ազգն է։ Շնորհակալ կլինեմ ցանկացած մարդով, կփորձի ինձ ձեռք մեկնել և հանել կոպիտ ասած ես ցեղի մեջից։ Ողջույն Խաչիկ ջան, ինչպես ես հարմարվել գերությունից, հայրենի երկիր։ Ողջույն Արեք ջան, գերությունից հետո մի քիչ բարդ է հարմարվելը, ճիշտ ասեմ, այնքան է հարմարված վիճակ չի, ամեն դեպքում այդ հետք է, որ մնում է կյանքում, ասենք, ոնց է վիրավորների մոտ, վիրավորվելուց հետո երկար ժամանակ բուժվում են, նույնը այս դեպքում գերությունից հետո, որ մարդիկ եթե վիրավորել չեն ընգեգերի, գոնե իրանց ոտով ձեռով են ընգեգերի, ասենք հոգու վերքա մնում, ու հետ էլ մի վերքի տեսակա, որը պետքա բուժվի։ Դեռ չհարմարված վիճակա, բայց ժամանակի խնդիրա իմ լավ հոգեբանների շնորհիվ էլի։ Խաչիկ ջան, զանգ ստացար և անմիջապես մեկնեցիր ռազմիդաշտ, կշարունակես։ Երբ որ զանգը ստացա, որ եղբայրս շրջափակման մեջ է, ընկերներիս հետ հավաքվեցիք, կազմակերպվեցիք, ինքրա կազմակերպվեցիք, որ պետք է գնանք մի նպատակով, որ համոգնություն հասցրեք մեր տղաներին, մեքենայի մեջ կար բեռնված տարբեր տեսակի ուտելիքներ, սիգարետ, ջուր, մի խոսքով գնում էինք համոգնություն հասցնելու, համեմ որ ցորի չաստից կարողանամ զենք ձեռք բերեմ թեկուս կռվով դավով, որ կարողանամ գնամ եղբորս կողքին լինել։ Մենք մտածելով, որ կարող եք լաչինի միջանցքով գնաք, առաջարակ ու հասնեք դեպի Ստեփանակերտ, գնում եք լաչինի միջանցքով, ճանապարհին արդեն ռուս խաղաղապարները լաչինի միջանցքից մի կիլոմետր հեռավորության վրա, ռուս խաղաղապարները արդեն տեղակայվում էին, երբ որ տեսակ իրանք կանգնացրին մեքենան, պասպորտ պահանջեցին, ընկերս պռավեն ցույց տվեց, մեզ ասեցին բարի ճանապարհ, ու չասեցին, որ դիմացրերս մի կիլոմետր հեռավորության վրա թուրք է։ Մենք շարժվեցինք դեպի այդ ուղությամբ լաչինի միջանցքով, ու այդտեղից արդեն 1 կիլոմետր է լացակ ռուս խաղաղապարներից, դե այդտեղ արագ են քշում, որ հանկարծ որևէ տեսակի զինատեսակով կրակ չկարողանան բացել մեքենայի վրա, ու հավանաբար երբ որ մեքենան գազով է, մենք արագ ենք քշում, որ արդեն տեսակ ադրբեջանական դրոշը միջև հասցրեց կարգելակեք մեքենան, այդ ժամանակ արդեն շրջապատեցին մեքենան, ու մեզ իջացրին մեքենայից, տարան գերի։ Այսինքն դուք շրջապատման մեջ եք ընկել Բերձորի ճանապարհին։ Ավելի շատ պատահականության սկզբունքով եք շրջափակման մեջ ընկել, որովհետև մեկ տեղյակ չեք որտեղ, չիմացության պատճառով ընկել եք թուրքի մերան, կոպիտ ասած մեկ է ժամանակ այս ձև էիք վերագրում, իրակ կրակածիլի պես մերանները բաց սպասում էին մեզ, մեկ է միամիտ ընկանք իրած մերանը, էլի։ Գնում էիր, այսպես ասած, եղբորոդ շրջափակումից հանեի, դուրս բերեի, իմ հետ իջացրեի, մենակ եղբայրս չէր շրջափակման մեջ, իրանց ամբողջ ճակատս շրջափակման մեջ էր այդ պահին։ Այնինչ գնում էիր իր եղբորոդ ազատելու և ընկերներին, և դուք հենց ընկնում եք շրջափակման մեջ ու հայտնվում գերության մեջ։ Եղբորոդ չհասցրեցիր տեսնել, Խաչիկ։ Փաստ որ չհասցրեցի տեսնեմ, որովհետև եղբայրս գտնվում էր Գիշի գյուղում, ես լաչինի միջանցքից ընկագերի, իմ գերեվարումից 10 օր հետո ռազմական ոստիկանությունն է եղբորս հանել շրջափակման մեջից, եղբորս կարողացել է ռազմական ոստիկանությունը 10 օր հետո հանել։
եղբայրդ գիտեր, որ դու գնացել էիր իրեն օգնության։ Եղբայրս գիտեր, որովհետև մենք հեռախոսը զանգի շնորհիվ շփվեցինք։ Ես իմացա ու իմանալուց հետո ասեցի, ասի աղբերս, ասի չմտածես, ասի ես այսօր գիշերը, մաքսիմում վաղը առավոտ, ասի կհասնեմ այդտեղ, ես քո կողքը կգնամ։ Եթե դու շրջափակման մեջ ես, իրար հետ կգնանք շրջափակման մեջ, եթե կկարողանամ ազատեմ, իրար հետ կգնենք, կգանք կհասնենք տներով։ Իսկ եղբայրը իմացա, որ դու շրջափակման մեջ ես ընկել ու արդեն նաև գերեվարվել։ Չի իմացե, մինչև իրա դիրքերից իջնելը, նույնիսկ ասենք ամեն օր ընկել այն ժամանակը փողոցներում, արդեն իմ համար անասանելի։ Մեկուսարանում ամենաշատը ում էիր կարոտում։ Մեկուսարանում ամենաշատը սենց ասեմ մտածբուկներս ուրիշ էր, կարոտս ուրիշ էր։ Մտածբուկներս կրված հորս մասին էր, որ կրված հայր ունեմ 90-ականներից կրված, միջև առեսորին կպատրաստակրա, ճիշտա բեկ արդեր երկու եղբայր արգելու բեկ, ասվեք դու արդեր կո պարտքը տվել ես, երեկ պատերաս բացել է հայրս 90-ականներին, ապրիլյանին և ես պատերազմին բասրակիցը, մենք հիմա փորձում եք արգելել, փորձում եք ընդեց անեք, որ ինքը չգնա, ասում եք քո ժամանակը անցել է, մեր ժամանակն է արդեն, մի խոսքով։ Մտածում էի հակարդ չգավ հորս տեսնեմ, որ չկա, որովհետև համ ինքը նյարդային մարդ է, համ լիքը կանտուզյան էր տարած, մտածմունքներս առաջ էին ինքներ մայրս էր, որ ասենք կինա չնեղ սրտի, ավելի վատ չլինի, կոպիտ եթե ասեմ, ինֆարկտն էի մտածում, մտածում էի ինֆարկտ ստանան այդ մարդիկ, բայց կարոտս ավելի շատ երեխաներից կողմն էր, որ շատ կարոտում էի երեխաներից, մտածում էի տեսած տղաս կհիշի իմ մասին, չգիտեի, դեռ չգիտեի քանի օր կմնամ ընդեղ, դեռ չգիտեի ինչքան կմնամ, մտածում էի տեսած տղաս կհիշի, երբ որ վերադառնամ, կգա կգրկի եւ այլ, ու տեսել եղավ եկա ու տղեսից հիշել էր, հեռվից տեսավ, վազելով եկավ թռավ գիրկս ու մոտավորապես 1-ից 2 շաբաթի կեմ գրկի չէր հիշում։ Որդուս գրկելու այդ վարկյանները աննկարագրելի էր, այդ չեմ կարա նկարագրեմ, գիտեք ոնց, ով հայրը ինձ թվում է կհասկանա այդ պահը, ամեն մեկի գրկել է իր բերկրանքը ուներ, հորս արցունքները, հորս այդ ամեն ինչը, չգիտեմ, մորս արցունքները, քույրիկիս, կնոջս, մի խոսքով սաղի արցուկները վրես ազդեց, բայց ուրիշ բաներ, որ տղուս գրկեցի, տղես գրկիցս ասում է մոտավորապես 2 շաբաթ չկտրվեց իմ հետ, քնում էր իմ հետ, որ ես տնից դուրս էի գալի, թեկուզ իջնեի խանութ, մամա պապան գնաց, կանչի պապա, իր մի խոսքով արդեն երեխու մեջ վախը կար, որ կարող գնամ, էլի հետ չգամ։ Խաչիկ ջան, պատմեցիր, որ դեռ 90-ականներին հայրը տանցել է պատերազմի թող ու բուհի միջով։ Երբ տեսար հայրիկիդ, ողջագրվեցիր, ինչ ասեցիր և ինչ զգացիր։ Հայրս 90-ականներից 88-ից 94 թվերին անցել է պատերազմի միջով, ճիշտ ասած բարերը եկել չեմ հիշում, մենակ հիշում եմ, որ հորքուրիս տղան առաջին ինձ մոտիկացավ, պաթաթվեց, պաչեց, հետո ասեց պապատ են աստեղ,
մոտիկացա հայրիկին, փաթաթվեցի, պաչեցի ու պապայի արցունքներն եմ մենակ այդ պահին հիշում, որը իմ համար շատ դաժան էր, մնացած բառերը անկեղծ եմ ասում չեմ հիշում ու առաջին օրվա հետ կապված գրեթե ոչ մի բան չեմ հիշում, մենակ այդ արցունքները, որ հայրիկիցս տեսա, այդ էր իմ համար ամենադաժանը ու որ ասեք եկել են մայրս անգրկե, քույրս անգրկե ինձ առաջին օրով, մի խոսքով բարեկամներից մի քանի հոգի կինս չկարողացավ բարձրանալ վերև այդ օրը, հաջորդ օրն եմ կնոջս ու երեխաներից տեսա, արդեն երեբունի հիվանդանոց, որ մեզ տեղափոխեցին, այդ ժամանակ եմ տեսա։ Հայկական մամուլում և սոցցանցերում տարածվեց մի տեսանյութ, որտեղ հայ գերիներին ադրբեջանցիները խոշտանգում էին և ստիպում էին ասել ոչ վայելուչ բաներ։ Դու այդ գերիների մեջ էիր։ Եթե դուք ինդիկատի ունեք այն երեք գերիները, որ կան, ես այդ պահովել եմ, շատ եմ ճղայնացել, որովհետև երբ մենք արդեն եկել ենք, տուն ենք հասել, դրանից հետո նոր սկսել է այդ տեսանյութը տարածվել հայկական կայքերում, մինչև այդ ոչ մեկ չի խոսել դրա մասին, ու երբ որ ես եկել եմ, մի 3-4 օրեր կարծեմ անցել էր, պատահաբար ինձ արդեն ընկերներս ուղարկեցին այդ վիդեոն, բա դու տեսել ես այս վիդեոն, ես դու ես, մի խոսքով մտա, հետազոտեցի ու շատ կայքերում, տարբեր կայքերում գրված էր նոր գերիներ, բանը կները Գորիս Կապան ճանապարից, սխալ տեղեկատվություն, առաջինը, որ Գորիս Կապան ճանապարն էր, ինչ-որ տարածքը հետազոտող ինչ-որ մասնագետ էր ասել, Գորիս Կապան ճանապարի վրայից նոր գերիներ, միտեղ գրված էր երկուսը, բայց մենք երեքով ենք, երրորդի դեմքը փակած չի երևում, երևի դրա համար էր, միտեղ տարբեր բաներ էին գրված, տարբեր կայքերում, մի քանի կայքերում, միանգամից 3-4 օր հետո մեր վերադարձից հետո այդ տեսանյութը տարածվեց։ Այդ ժամանակ ես ջղայնացա, շատ լրատվամիջոցների հետ կապվեցի, խնդրեցի, որ ջնջեն, կամ եթե տեղեկատվություն են տրամադրում, թող տրամադրեն լիարժեք, որ արդեն վերադարձել ենք, գոնե ճիշտ տեղեկատվությունը տարածվի։ Մի խոսքով, այդ տեսանյութի մեջ մենք ենք, երբ որ ասենք ընկերոջս խփում են և պահանջում ասի Ղարաբաղ Ադրբեջան, ընկերս ասում է Ղարաբաղ ուժե Ադրբեջան, ենը նոր է Ադրբեջանի տարածքում, դրա համար է շատ ընկերոջս խփում, համել իրա անունը Անդրանիկա, դե չգիտեմ էլ ոչ ասում, Անդրանիկի հանդեպ իրանք ոխ ունեն, Անդրանիկ զորավարի անունով, ու նույնիսկ ընկերոջս ասել էին Անդրանիկը մի ականջով էր դուխես, երկու ականջով, մի խոսքով նման բաներ, հա, խոշտանգումներ, չեմ ուզում մանրամասնեմ Ադրբեջանի վատ արարքները, բանտում մեզ արդեն նորմալ էին պահում, որ հազ ջուր կար, նու կարող է մի քիչ վատներ, մի քիչ անվորակեր, բայց կար, ասենք սովից չենք մեռնի, էլի հաստատ, բայց ասենք գիշերային քնի խանգարում բան, ամեն ինչ ստացվել է հենց ընդեղից, որ ասենք գիշերները մենք քուն ու դաթար չունեինք, ամբողջ գիշեր դռներն էին ջարդում, դռներն էին խփում, գորգռում էին միջանցքում, եթե նույնիսկ դա էլ չլիներ, գոնե այն մասը, որ ասենք մենք մեր ինքնագիտակցության մեջ ունենք մի պատկեր, որ ասենք դրան ետևում թշնամին է, այդ արդեն մեզ թույլ չէր տա մենք քնենք, հանգիստ քուն ունենայինք, ու դրանից հետո այդ քնի խանգարումները կա։ 34 օր մնացել ես Բաքվի մեկուսարանում։ Չէ, 4 օր մնացել եմ Բաքվի ուրիշ կարցերներ կոչված տարածքներում, ես ու իմ ընկերները առանձին խցերում էինք, մեզ հարցաքննում էին, մեզ տարան հետո KGB, դրանից հետո նոր տալ եմ բանտ։ Բանտը Բաքվի քուրդախանա բանտներ, մեզ պահել են 30 օրը տեղ, հետո նոր վերադարձրել են հայրենիք, երևի այդ ժամանակ մեզ ընդեղ պահում էին մեր վերքերը մշակելու, բուժելու համար ընթացքից ստացված վերքերը, կապտուկները բուժելու համար մեր մոտ գալիս էր, էլի ադրբեջանցի բժիշկ էր գալի, միջայլոց, եւ
մեջների խնամքով մարդը, ավելի շատ հոգատար մարդը, հենց այդ բժիշկն էր երևի, կարելի այդպես են ասել, մյուսները այդքան է չէի գովա մյուսներին, որովհետև ինքան էլ լավ բաներ չենք տեսել։ Խաչիկ ջան, ընդհանրապես է ասել, որ ադրբեջանական բանտերում ժամկետային զինծառայողներին փոքրինչ ավելի են խնայում, քան մոբին և կամավորներին։ Դու որպես կամավոր ես գերեվարվել։ Հնարավոր է լինի տենց բան, չեմ հերքում, բայց չեմ կարա ադրբեջանցիների մասին լավը խոսամ, ու չեմ կարծում, որ ադրբեջանցիները կարան ինչ-որ մի հայ նկատմամբ ավելի բարի լինեն, քան մյուսի նկատմամբ, ինձ թվում է բոլորի նկատմամբ հավասար է այնտեղ վերաբերմունքը, որովհետև ադրբեջանցին մնում է ադրբեջանցի, հայը մնում է հայ, ինքը վախենում է հայից միշտ։ Մեր Գարեգին Նժդեի խոսքերներ կարծեմ, մեր հերոսներից ինչ-որ մեկի խոսքերներ ադրբեջանցի նույն ադրբեջանցին է, ով փախչում է մեզանից, Վազգե Սարգսյանի, եթե չեմ սխալվում, և մենք էլ նույն մենք ենք, ովքեր ադրբեջանցիներին լարում են մեզանից հեռու, ադրբեջանցի նույն վաղկոտ ազգն է։ Բանտում մեր հանդեպ ծեծեր չի եղել, բանտում մեզ քիչ առաջ է նշեցին և արդեն բժշկում էին, որ հանձնին ռուս խաղաղապահներին, այդ ժամանակ մեր հանդեպ ծեծեր չի եղել, խոշտանգումներից են, որ ասեցին միայն էներ, որ գիշերվա քումն էին խանգարում, շուշուտ դռներին էին հարվածում, գորգորում էին միջանցքում, դա էլի կարելի ասել միայն մնացել այնտեղ։ Սպառնալիքների մեջ կային, որ չեք գնալու ձեր հայրենիք, մնալու եք այստեղ, դատվելու եք։ Չէ, սպառնալիքներ չի եղել, ես կասեմ ավելին, մեզ ասում էին, մենք ձեր հետ ոչ մի խնդիր չունենք, ձեզ վերադարձնելու ենք հայրենիք, ժամանակի խնդիրը եւ այլ, իրենք մեզ պատրաստում էին, որ մեզ վերադարձնելու են հայրենիք, նույնիսկ մենք կարելի ասել արդեն գիտենք է, որ օրենք գալու հայրենիք, ուղարկի արդյոք հետաձգվում էր, մեր մոտ ասենք դեկտեմբերի 2-ին եկան ռուս խաղաղապահները, մտան խցերը, անուն ազգանունները հարցրեցին, նշումները կատարեցին իրանց թղթերի մեջ, ու դուրս գալուց ռուս խաղաղապահներից մեկը լավ մարդ էր, ասաց սկորը պայեցիցի դամոյի, թե արդեն թարգմանենք, շուտով կգնաք տուն ու դուրս եկան։ Մենք ամսի 2-ից հետո անընդհատ սպասում ենք ռուսի սկորային, որ շուտով մենք արդեն վստահ ենք, որ մենք գալու ենք, ուղարկի օրը չգիտենք, ժամանակը չգիտենք, թե երբ կգայինք, դրանից հետո ամսի 11-12 մեր մոտ եկավ արդեն Կարմիր խաչը, դեկտեմբերի 11-12 մեր մոտ արդեն եկավ Կարմիր խաչը, մտավ մեզ տարան Կարմիր խաչի մոտ, մեզ հնարավորություն տվեցին զանգելու, արբանյակային կապեր շատ թույլ էր բանտի համար, չկարողացանք մենք զանգեր կատարենք, միայն հասցրել եմ կնոջս զանգել, ասել, որ ես գերության մեջ եմ, շուտով կվերադառնամ, կինս էլ ձայնս չի ճանաչե, ճիշտն ասած, հետո որ չկարողացա ոչ հայրիկից, ոչ մայրիկից հետ կապնվեմ, ես ռուս բանը Կարմիր խաչի ներկայացուցիչներին խնդրեցի, որ կապնվեն իմ տանեցիների հետ, բանտից դուրս գալուց հետո կապնվեն իմ տանեցիների հետ և ասեմ, որ ես եմ եղել, որ ես ստեղ եմ, Բաքվում եմ ու ես կվերադառնամ, մի խոսքով, իրանք դուրս են եկել, հաջորդ օրը զանգել էին մեր տուն, ասել էին ձեր տղանա ձեզ զանգել, ուղարկի չի կարողացել խոսա կապերի խափանման պատճառով, մի խոսքով ներկայացրել էին, որ ես արդեն ընդեղ եմ, ես կվերադառնամ, շուտով ինձ կվերադարձնեն տուն, ու դեկտեմբերի 14-ի առավոտը եղավ մեր համար շատ անսպասելի, որ եկան միանգամից մեզ շաբաթվա մեջ 2 օր, եթե սխալ չեմ հիշի, ուրբաթ և 3 շաբթի օրերին տաք ջուրը միացնում էին, որ մենք կարողանանք լվացվենք, հիգենային հետևենք մեր, այդ օրը բանը
երկուշաբթի օրեր, դեկտեմբերի 14-ը երկուշաբթի օրեր եկան տաք ջուրը միասին, արդեն պատրաստ բան եկան, խուցը մտան, պատրաստվեք, լվացվեք, հագնվեք, ոչ մի շոր չլվակ, ոչ մի բան չլվակ, դե մենք շորերն ենք լվում ամեն անգամ տաք ջուրը տալուց, որ մաքուր լիներ հագնել շորերը, ոչ մի շոր չլվակ, ոչ մի բան չանեք, մենակ լվացվեք, պատրաստվեք, որ գնում եք։ Այդ օրը մեր համար անակնկալ էր, մի խոսքով երեկոյան արդեն եկան, խցերից անեցին, իջացրին, նստեցրին իրանց մեքենաները ու տարան դեպի այրոպորտ, այրոպորտից արդեն մեզ հայերը դիմավորեցին, ռուս խաղաղապանները դիմավորեցին ու նստեցին 27, եկանք Հայաստան։ Բաքվի բանտում անցկացրած 34 օրերը քո հիշողության մեջ ի՞նչ հետք են թողել, որոնք այսպես ասած քեզ հանգիստ չեն տալիս, երբ հիշում ես տակնո վրա ես լինում։ 34 օրերից առաջի 4 օրը երազել է, որ նույնիսկ մահացած լինեի, ավելի լավ էր զոհված լինեի, մեքենայի խփած լինեի, զոհված լինեի կամ իրաց կտակների ժամանակ գոնե մահանայի, որ մնացածը չտենայի, մտածում էի միևնույնը մեռնելու եք սաղս ու սաղիս սպանելու էր, բայց երբ որ արդեն հասցրի բաթ, տպավորությունը արդեն է, որ արդեն մեր մոտ բժիշկները, որ գալի գնում էին, արդեն մենք հասկանում ենք, որ ինչ-որ մի տիպի փրկվել ենք, ճիշտ ասեք բակվում էինք, ճիշտ ասեք թշնամու մոտ էինք, բայց որ արդեն բժիշկ էր գալի գնում, հասկանում ենք, որ մեզ պատրաստում են, էլի։ Խոսեցիր կտանքներից, այդ կտանքները ի՞նչ աստիճանի էին և հիմնականը ինչ էին ուզում, պահանջում այդ կտանքների ժամանակ։ Կտանքները զուտ ծեծի տեսակով էր կտանքները ու զուտ իրենք հարցում էին, թե մենք ընդեղ ինչ էինք անում, խի էինք ընդեղ, մենք չգիտեք, որ էդի ադրբեջանական տարածքը, թե որ գրաժդանսկի էինք ընկել, մենք միանգամից կոպիտ ասած կրոպտիտը մտածել էինք, որ պետք ասենք գնում ենք դիակ վերցնելու ու մենք ընդհանուր նույն միտքը արտահայտում էինք, մենք չենք հանձնվում, մեզ անընդհատ այդ նույն հարցերն էին տալիս ծեծի միջոցով, ճիշտ ասենք եւ այլ եւ այլ ու էդ էր կտակները ծեծի միջոցով էր։ Այդ մղձավանջից կարողանում ես դուրս գալ այսօր։ Ունեմ լավ հոգեբաններ, ովքեր փորձում են դուրս բերել ինձ այդ մղձավանջներից, բայց շատ ժամանակ ասեք, երբ որ արդեն գնում եմ մենակի մտքերով, թե կուզ գիշերը ասեք, որ չեմ քնում, մնում եմ միայնակ, կինս քնած ալինում, մնում եմ միայնակ, այդ ժամանակ ասեք, ես էլ գնում եմ մտքերով, հիշում եմ անկախ ամենիչից, ճիշտ է, հիմա լավ հոգեբաններ շնորհիվ որոշակի խամրացությամբ եմ հիշում այդ ամենիչը, արդեն այդ հին վառ պատկերը չի մոտ հոգեբաններ նկարագրությամբ, բայց հիշողություններ կան ու դեռ կլինեն, հնարավոր է այդ խամրացնել, բայց հնարավոր չի վերացնել այդ հիշողությունները։ Այսինքն քեզ պարբերաբար ցավ են տալիս։ Պարբերաբար ավելի հաճախ է ժամանակին, բայց էլի նշեմ, որ լավ հոգեբանների շնորհիվ, ով դաժե Ռուսաստանից եք մեկ իր այդ զրուցում, հեռախոսի շնորհիվ եք զրուցում, այդ զրուցները շատ օգուտներ է տալի, ամեն դեպքում հիմա խամրած են, չգիտեմ, իմ համար շատ ցավալի է այսօր այս վիճակը, ինչից էլ արդեն գնումա հիշողությունները, որ մենք այդքան պայքարեցինք, այդքան զոհերի, այդքան վիրավորների, այդքան գերիների գնով պայքարեցինք ու այսօր ունեք այս պատկերը, դեռ շարունակում եք հողեր տալը, ավելի շատ դիելա տանջանք էլի, որ անցել եք այդ ամենի չի մեջով, բայց այսօր դեռ շատ բաներ ուրիշ է, մեր սրտով չի։ Երբ կանգնեցիր հայրենի հողի վրա, ի՞նչ զգացողություններ պատեց քեզ։ Ես երբ որ արդեն իջա մեր հայկական օդանավակայան, Էրեբունի օդանավակայան իջանք, այն որ սաղին արագ-արագ նստացնում էին ավտոբուսները, երևի զուտ նրա համար, որ արդեն շատ գերիների ծնողները տեղ էին,
Երեբունի 8-րդ շրջապատել էին, և ես ու դրա համար արագ-արագ նստացնում էին, այդ պահին ես որիչա ինձ լասին արագ նստի ավտոբուսը, սկսել եմ իր օպե ասի, իջել եմ իմ հայրենի հողի վրա, կանգնեք մի հետ օդը շնչեմ Հայաստան, ես նոր կնստեմ ավտոբուսը, մոտավորապես մի երկու օպե ես կանգնել եմ դրսում ու հայրենի օդն եմ շնչել, իմ համար արդեն, չգիտեմ, ավելի թանկ էր այդ հայրենի հողը, ջուրը, օդը, քան առաջ էր, էլի, մի տեսակ ավելի շատ սկսեցի գնահատել, էլի. Մինչ պատերազմ գնալը և գերեվարվելը, ինչով եք զբաղվել, որտեղ եք աշխատել, ինչ մասնագիտություն ունեք? Առհասարակ մասնագիտությամբ վարսահարդար եմ, բայց երբևէ չեմ աշխատել վարսահարդարի մասնագիտությամբ, բայց ես աշխատել եմ մատուցող բարմեն, տարբեր տեղեր, տարբեր բան, եղել է տեղ, որ նույնիսկ մատուցող բարմեն համադրել եմ. Միշտ իմ ընտանիքը պահել եմ իդեալական վիճակի վրա, աշխատել եմ նենց անեմ, որ լավ լինի ընտանիքիս համար. Ճիշտ ասած, բարմեն մատուցող աշխատելու ժամանակ վատ չէր, բայց ինչ վերադարձել եմ, չեմ կամենում աշխատեմ, որովհետև քիչ առաջ էլ նշեցի, հիմա էլ կնշեմ, ունեմ քնի շատ ուժեղ խնդիր, որ գիշերն էլ չեմ քնում առավոտյան. Երբ լույսը բացվում է, այդ ժամանակ մի երկու-երեք ժամ մաքսիմում աչքեմ կպցնում, այդ անինում եմ քնելը. Շատ բաներ, այդ քնի հետ կապված շատ խնդիրներ էլի լինում արդեն. Այսինքն չես կարողանում այդ քնի խանգարումների պատճառով աշխատանքը գտնես? Չեմ կարողանում գտնեմ, քանի որ ամբողջ ցերեկը լարված եմ լինում. Այնպես չի, փորձել եմ աշխատեմ, բայց չի ստացվել, իմ արդեն իմ այդ որ չգիտեմ, այդ քնի պատճառով առաջացած են խնդիրը, որ կա, սենգնարվային ավելի գերլարված վիճակները, որ կա, փորձեցի երբ որ աշխատեմ, աշխատանքի ժամանակ մենեջերի հետ կարվեցի շատ ուժեղ ու դուրս եկա աշխատանքից, չկարողացա շարունակել. Մի խոսքով, փորձերը եղել է մի քանի անգամ, որ աշխատեմ, նորից վերադառնամ իմ բնականոն ունին, չեմ կարողացա։ Ապրում եք Վարսակալած բնակարանում։ Ունեք երկու բալիկ, որոնք անչափահաս են, և սպասում եք երրորդի լույս աշխարհ գալուն։ Այո, ապրում ենք Վարձով քաղաք Մերձամանում, ինչպես արդեն գիտեք, ունեք երկու բալիկ, մեծս 3 տարեկան 7 ամսեկան է, փոքրս 1 տարեկան 10 ամսեկան, շուտով մի 2 ամսից կծնվի մեր երրորդ բալիկը։ Ճիշտ է, շատ են համացանցում, ես երևում եմ շատ համացանցում, շատ են կոպիտ ասած վարքաբեկում են մեզ, որ հլե ֆինանսական կայուն վիճակ չունեք, հլե ձեր ամուսինը չի աշխատում, ինչի եք երրորդին ունենում, շատերի հետ հարցերին պատասխանեմ մի ձև, որ աստուտված երեխա է հիմա, հանելն է ավելի շատ մեղք, թե պահել ունենալը, շատ են վատաբանում, ինչը դուր չի գալի, մի խոսքով, մենք պատրաստվում ենք ունենանք երրորդ բալիկին, ինչի համար մենք շատ ուրախ ենք, մեր համար գումարը կամ ֆինանսները ավելի շատ երկրորդային է, քան երեխայի կյանքը, շատ բաներ կախված է այդ երեխայից, հնարավոր է, չգիտեմ, ավելի լավ լինի մեր համար հետագայում, քան հիմա է, երեխան տան համար լույս է։ Ինչպես եք կարողանում կենցաղային հարցերը լուծել, առօրյա խնդիրները լուծել, դու չես աշխատում, կինդ չի աշխատում, ունեք երկու փոքրիկ և սպասում եք երրորդին։ Պատմեմ Արեք ջան, ուրեմն մենք պետական որևէ աջակցություն չենք ստացել, դիմել ենք, նենչի չենք դիմել, թե սոցիալ-նախարարություն ենք դիմել, թե դիմել ենք մեր պաշտպանության նախարարություն, ամեն տիպի ամենքին դիմել ենք,
բայց որևէ դրական արձագանք, որ սոցապ նախարարությունից, որ պաշտպանության նախարարությունից որևէ դրական արձագանք դեռ չենք ստացել։ Մեր ամեն դիմելուց հետո, մեր ամեն հաղորդումից հետո հայտնվում են բարերարներ։ Այս պայն մեզ բարերար կա, որ խոստացել են մեր 3 ամսվա վարձավճարից, մերը դուրս բգանք, մի բարերար կա, որ խոստացել են հաջորդ ամսվա կոմունալը վճարի, բարերարների միջոցով էլի, մեր պես հասարակ մարդիկ, ձեր պես հասարակ մարդիկ, որ կարողանում են 5000 դրամ, 10000 դրամ, կամ խոսքի ռուբլի, դոլար, եվրո, ասենք, ով ինչքանով կարողանում է, արտերկրում գտնվող մեր հարգելի բարերարները, մեր սիրելի բարերարներն են օգնում, լավ վատ էլի ապրում ենք, էլի կարողանում ենք գոյատևենք, թանկացումների եւ այլի մեջ կարողանում ենք գոյատևել։ Հիմա առաջնային ինչի կարիք ունեք դուք։ Դե առաջնային հիմնականում ֆինանսական խնդիրներ է, որ շատ հարցեր ֆինանսների միջոցով է լուծվելու, բնականաբար այսօր առանց ֆինանսների շատ հարցեր չենք լուծի, կան պարտքեր, կան մնացած պարտքեր, որոնք դեռ պետք է մարվի, կա ֆինանսական շատ խնդիրներ կա, շատ ճեղքվածքներ կա, որ պետք է փակվի, այդպես։ Քո խոսքում մի անգամ նշել ես, որ անձնագիրդ մնացել է Բաքվի բանտում եւ երկար ժամանակ չես կարողացել ունենալ անձնագիր Հայաստանում։ Դեռ չունեմ։ Ինչ փոլում է։ Պետք է արդեն շատ մարդիկ զրուցել են իմ համար, պետք է գնամ Վանաձոր, այդ էլ է ֆինանսների հետ կապված, մարդիկ հիմա եթե կտեսնեն այս հաղորդումը, կասեն, գիտեք ինչ կա, իրան օգնել են Սուրանկյունից եւ այլ եւ այլ, ամեն մի օգնություն ճիշտ նպատակակետին է հասել, Սուրանկյունի օգնությունն էլ ասենք իր նպատակակետին հասել է, որոշակի խնդիրներ լուծվել է մեր համար, բայց կա ֆինանսական խնդիր Վանաձոր հասնելու, այնտեղ մի քանի օր մնալու, որ այդ հարցը կարողանամ լուծեմ, այնտեղ մենք չունենք, ունենք տուն, բայց այն վիճակում չի, որ կարողանամ այնտեղ մնամ, բայց պետք է գնամ Վանաձորից հանեմ, էլի անձնագիրս, որ հանեմ զինվորի տունն էլ, որոշակի իր աջակցությունը կցուցաբերի, առանց անձնագիր չի կարող ոչ մի բան անի զինվորի տունը, զինվորի տունն է խոստացել, որ կանի ինչ-որ մի բան իմ համար, թեկուզ մեկը դեղորայքի առումով հնարավոր է աջակցի, դեղորայքը անվճար ստանամ, կարողանամ այդ քնից խնդիրը դզել դեղորայքային բուժումով։ Այսօր ամենաշատը մեր երկրում քեզ ինչն է հունից անում։ Ամենայն սպասված հարցերից մեկը, ամեն ինչն է հունից անում, որ սրոնենք կառավարություն, պարտված կառավարությունը ու մեծ-մեծ խոսացող կառավարություն, որ ես լսնեմ, չգիտեմ ճիշտ եմ լսեցի չէ, փետրվարի 2-ից բացվում է հայ-թուրքական, հայ-ադրբեջանական սահմանը, եթե ճիշտ եմ լսը, ինչը ինձ վաբշե դուր չի գալիս, ես նախորդ կարամ այսենց հայտարարեմ, ես եթե հանկարծ ադրբեջանցի կամ թուրք հանդիպի իմ ճանապարհին, ես սատկացնելու եմ, սատկացնել եմ մեղմը ասված, որովհետև ես ունեմ ոխ իրանց նկատմամբ, ես ունեմ հայրենիք, որ իմ հայրենիքում չպետք է շրջի պիղծ ու մուսուլման ազգը, ով պիղծ մուսուլման ազգը, ավելի ճիշտ սենց ասել, մուսուլմանների մեջ կան շատ մուսուլմաններ, օրինակ չեչենները, դագիստանեցները, չգիտեմ, պարսիկները, որ նորմալ մարդիկ են ու իրենք մուսուլման են, ոչ ադրբեջանցիների ու թուրքերի պես, ես շատ եմ հետաքրքրվել մուսուլմանական հավատքի մեջ, որ չկա տենց բան, բայց ադրբեջանական ու թուրքական մուսուլմանական հավատքի մեջ կա այդպիսի մի բան, որ պետք է սպանել թշնամուն, ինչը ես սխալ եմ համարում, իրանք իմ համար պիղծ մուսուլմաններ են, որ ես հաստատ թույլ չեմ տալու իրանք իմ երկրում հանգիստ շրջեն, ես եթե տեսա թուրք, եթե դաժե իմ բանամ ինձ կես ժամ հետո կձերբակալեն կամ հենց տեղում կձերբակալեն, ես ուղարկի շանսատակ կանեմ այդ թուրքին,
IT ամենաշատն է ինձ ջղայնացնում այս երկրում, ու շատ մեծ-մեծ խոսացողները, որ տարաբնույթ ձևի խոսում են գերիների մասին, տարաբնույթ ձևի շատ վատ խոսում են, չգիտեմ, կրված տղաների մասին, որ փորձում են վարքաբեկել անունները. Այսօր մեր հերոսներն են արդեն վարքաբեկում, ուզում են քանդեն Թելերյանի արձանը, կարծեմ, եթե չեմ սխալվում, շատ բաներ անում են վարքաբեկելու համար, հերոսական պայքարը մեր 90-ականներից եկած ու միջև այսօր, չգիտեմ, ամեն ինչը ջղայնացնող է դառել այս երկրում, իմ համար ու անընդունելի։ Խաչիկ ջան, եւ վերջում, որն է այսօրվա քո երազանքը? Որն է այսօրվա իմ երազանքը, ֆինանսապես ոտքի կանգնեմ ու կարողանամ ֆինանսապես եւ հոգեպես ոտքի կանգնեմ ու կարողանամ ածնեմ աշխատանքի։ Երևի այդ ֆինանսական խնդիրներից կախված է նաև հոգեպես խնդիրները, որ ասենք համ չեմ կարողանում լուծեմ այդ հարցը, համ հոգեբանական խնդիրներ ունեմ, հոգեբանական աջակցության խնդիրներ ունեմ, աջակցում են ճիշտ հոգեբանները, բայց դեռ որ ոտքի չեմ կանգնում, ինձ թվում է այդ ֆինանսական խնդիրներն է երկրորդ հարվածն, որ անընդհատ ինձ հիշացնում է, որ դու հաշվանդամության կարգ չունես, հաշվանդամ չես, հոգեպես անառողջ չես ու չես կարողանում աշխատես ու դժվարքը ֆինանսական խնդիրները, ցտվում է, որ կարողանամ ֆինանսապես ոտքի կանգնեմ ու դրանից հետո ավելի շատ հոգեբանական ոտքի կանգնեմ, ածնեմ աշխատանքի, ես իմ ընտանիքային ձևով կարողանամ պահեմ, ոնց պահեմ ժամանակին։ Հաջողություն քո գործերում, մեզ հիմա դիտում են բազմահազար հայրենակիցներ, ես համոզված եմ, որ քեզ ձեռքը մեկնեն և կհանեն քեզ այդ վիճակից և դու կվերադառնաս քո բնականոն կյանք։ Խաչիկ ջան, շնորհակալ եմ Արեք ջան, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք, շնորհակալ եմ ձեր Արեք TV-ին, որ կազմակերպեց այս նկարահանումը, շնորհակալ կլինեմ ցանկացած մարդու, ով կփորձի ինձ ձեռք մեկնել և հանել կոպիտ ասած այս ցեխի մեջից։ Քեզ ամենայն բարիք, կհանդիպենք էլի Խաչիկ ջան։ Շնորհակալություն Արեք ջան, լավ եղեք։ Շնորհակալություն։